ուղղակի իրանց խոսքի գալը ստեղ մեր հետ խոսքի Խնդրենք ներկայանաք ասեք։ Կարաք ներկայացնեք խոսքի։ Ja, wir danken euch für diese Möglichkeit. Մենք շնորհակալություն ենք հայտնում այս հնարավորության համար։ Wir sind sehr geehrt, hier zu sein. Մեզ համար պատիվ է այստեղ լինել։ Wir lieben Armenien. Մենք սիրում ենք Հայաստանը։ Wir kommen jedes Jahr zweimal seit über 10 Jahren. Մենք արդեն 10 տարի է, տարին երկու անգամ գալիս ենք Հայաստան։ Armenische Volk lieben. Ու որովհետև մենք սիրում ենք հայ ժողովրդին։ Und wir lieben die Artsakh. Ու մենք սիրում ենք Արցախը, Արցախի ժողովրդին։ Und es Ներկայանա թե ով է ինքը։ Können Sie sich vorstellen, wer Sie sind, was hier in Armenien tut? Ja, wir sind hier, wir beten mit Leuten auch. Մենք այստեղ Հայաստանում ենք, մենք մարդկանց հետ այստեղ Հայաստանում աղոթում ենք։ Wir unterstützen Kinder. Մենք աջակցում ենք երեխաների հետ աշխատանքը այստեղ Հայաստանում։ Wir haben auch schon medizinische Hilfe. Մենք նաև բժշկական օգնություն ենք ցուցաբերել այստեղ։ Ինչ կազմակերպություն է ներկայացնում։ Wie heißt die Organisation? Verein Nereni. Նռենի միությունը կոչվում է։ Ist in der Schweiz. Շվեյցարական կազմակերպություն։ Եկել են արցախցիներին այցելության այստեղ։ Sie habt, ihr habt einfach hier Artsakh-Menschen besucht? Ja, այո։ Եվ ինչ կարող եք ասել արցախցիների պահանջի հետ կապված, ընդհանրապես Արցախի կորստի հետ կապված, նրա ճակատագրի։ Und was können Sie sagen wegen Artsakh-Situation, also dass Sie Artsakh verloren haben? Wir sind sehr traurig und haben auch in Bern demonstriert. Շատ տխուր ենք եւ մենք Բեռնում նաև ցույցեր ենք արել դրա հետ կապված։ Wir sprechen sehr viel mit Menschen in der Schweiz. Մենք Շվեյցարիայում մարդկանց հետ շատ ենք խոսում։ Über die Sachen, die wir hören und wissen. Այստեղի իրավիճակի մասին, այն բաների մասին, որ այստեղ լսում ենք ու գիտենք։ Wir haben mit dem Bischof gesprochen heute. Մենք այսօր Սրբազանի հետ ենք հանդիպել։ Und wir wollen auch noch anders helfen. Մենք ուզում ենք նաև այլ կերպ օգնել։ Գերմանացի։ Շվեյցարիացի։ Ինչպես են Շվեյցարիայում տրամադրվածությունները Արցախի մասով, այսինքն բոլորն են մեծամասնությունը կիսում այս կարծիքը։ Und die Mehrheit in Schweiz hat die Meinung wie ihr? Wir hören nicht so viel in der Schweiz über Armenien und Artsakh. Մենք Շվեյցարիայում շատ չենք լսում Հայաստանի ու Արցախի մասին, շատ չի խոսվում։ Aber wo wir sind, բայց որտեղ որ sprechen wir darüber. Այդտեղ խոսում ենք այդ թեմայի։ Heute ist es so, wenn wir irgendwo hinkommen, այսօր այնպես է, որ երբ որ մենք ինչ-որ մի տեղ ենք գնում, fragen uns die Leute, wie geht's մարդիկ մեզ հարցնում են, ինչպես են արցախցիները, ինչպես են իրենց զգում, ինչպես կարող ենք իրենց օգնել։ Sie sind sehr berührt. Իրենք շատ զգացված են։ Wir sind hier für allgemein in Armenien zu helfen. Und die Մենք ուզում ենք ընդհանրապես Հայաստանում օգնել։ Und die Situation in Artsakh oder den Menschen, die jetzt hier sein müssen, Իրավիճակը Արցախում եւ նաև մարդիկ, որ ստիպված են գտնվել այստեղ, liegt uns besonders am Herzen. Այդ մեր սրտին շատ ազդել է, մեզ, մենք զգացված ենք դրա համար։ Und Herr von Tobel vom Parlament, պարոն von der Schweizer Parlament war hier. Շվեյցարիայի ազգային ժողովից, ինքը եղել է այստեղ։ Und hat bei der Regierung in der Schweiz einen Antrag gemacht, um einen runden Tisch ինքը դիմում է zu bilden. ներկայացրել, որպեսզի կլոր սեղանի շուրջ հավաքվեն, damit die Menschen möglichst wieder nach Hause gehen können. Որպեսզի հնարավորինս արցախցիները կարողանան վերադառնալ Արցախ։ Und zu ihrem Recht kommen. Եվ իրենց իրավունքները ստանան։ Was dabei herauskommt, wissen wir nicht. Մենք դեռ չգիտենք դրանից ինչ կստացվի։ Aber wir wollen diese Arbeit von unserer Regierung unterstützen. Բայց մենք ուզում ենք մեր կառավարության այդ աշխատանքին օժանդակել։ Und deshalb sind wir auch hier, um Fragen zu stellen. Դրա համար մենք եկել ենք այստեղ, որ հարցեր տանք, թե իմանանք ձեր կարիքները, ձեր ցանկությունները որոնք են։ Իսկ Հայաստանի կառավարության հետ հանդիպում նախատեսում եք կամ հանդիպել եք եւ առհասարակ ակնկալիքներ ունեք իրենցից։ Habt ihr vor, auch mit der Regierung von Armenien zu treffen? Habt ihr Erwartungen von der Regierung in Armenien? Wir haben nicht politische Erwartungen hier. Wir werden mit dem Parlament in der Schweiz Մենք ընդհանրապես քաղաքական թեմաներով ինչ որ քաղաքական ակնկալիքների մասին չենք խոսեցել, չենք խոսել։ Ոչ այստեղ, ոչ Շվեյցարիայում։ Հումանիտար բնույթ է կրում ավելի շատ։ Also das ist eher eine humanitäre Hilfe, was ihr hier leistet. Im Moment ja, und Այս wir werden պահին այո, die Regierung in der Schweiz և informieren, was im մենք Moment hier կտեղեկացնենք Շվեյցարիայի կառավարությանը, թե այստեղ ինչպիսի իրավիճակ է։ Մեկ էլ ինչ կազմակերպություններ են ներկայացնում, ով են, ես լավ Նռենի միություն է կոչվում։ Հասարակական կազմակերպություններ։ Ist das eine so NGO wie, ja, Verein? Ja, das genau. ist so ähnlich wie Ja. Շվեյցարական, das ist in der Schweiz, die In der Schweiz, Organisation, ja. Այո, Շվեյցարիայում է։ Բայց Նռենին անունը հայկական է։ Der Name Nreni ist armenisch. Ist das eine armenische Verein? Nein, wegen Armenien haben wir den Verein. Այսինքն իրենք այդ միությունը բացել են Հայաստանի համար, դրա համար անունը հայկական են վերցրել, բայց ինքը շվեյցարական կազմակերպություն է։ Շնորհակալություն։ Vielen Dank. Merci.